Հասկանում եմ, որ դա ծածեր գործնա քանդելը, բայց այն իմ գործնա։ Սա իմ գործնա, որ մենք հացի փող չենք ունենալու, հաճ չենք կարող։ Միրապե, ցավը ստանեմ։ Միրապե, արի, արի էս վերցրենք, արի վերցրենք, կուլտուրա, կուլտուրական, էլի վերցրանք։ Հիմա ոչ դա կանգնի քջարտվի վերցրա էլի աղբերը ոստուն քանդող էս աշխատում աղբրստուն քանդող ավելի լավ է իրապե քնտրում եմ քջարտվելու համար վերցրի քնտրում եմ մենք էլ ուղում ուղակի որ ինքը կա քանդել սաղդ մեջ երեք ստեղ է երբ որ խոստացան որ չեն քանդելու մեկ երկու օր բայց միակողմանի որոշան միակողմանի ա եղել ինքը կարա մենակ մենակ որոշի սուպեր մամա իրեքը նկարի թե չնկարի ստե չի կարա ինքը մենակ իրավական դաշտում դուք բողոքարկելու եք քաղաքապետարանի որոշումը։ Բա ինչու՞ չեք բողոքարկում։ Այսպես եք բողոքարկում։ Ես չեմ բողոքարկում, բողոքարկումը քան է փոքր։ Պարոն Նացականյան, այնուամենայնիվ որոշեցիք, որ տարածքները պետք է ապամոնտաժվեն։ Երեկվա հանդիպումից համ մի փոքր խնդրում եմ մանրամասնել։ Հանդիպումը նշվում է, որ քաղաքապետի հետ չի կայացվել։ Ու միջև է եղել հանդիպումը եւ ինչու՞ չեք համաձայնության եկել։ Սկզբանե են պահանջները, որոնք տնտեսվարողները ասում են, մեզ համար անընդունելի են, եթե 5 տարի են առաջարկում, եկ առաջարկում եք, չգիտեմ, վարկեր, բայց մենք գիտենք, որ բոլոր բիզնեսները գերշահույթներ ունեն, եւ օրինակ շոկոլադնիցան տվյալ դեպքում չեն ասում, մենք այսօր նա չենք ապամոնտաժում, բայց զբաղացում է իրանց կաֆե, եթե չեմ սխալվում 20-25%-ը, որը ընդհանրում է, որ խնդիր, ասենք, ինչ որ ասում են, տուն պահելու եւ այլն։ Այսինքն աշխատատեղերը ննչեցնում 300, որը այնպես բան չկա, այսինքն ամբողջ տարածքում կարող է այդքան լինեն, եթե չլինեն։ Գերանցված իրենց մոտ ընդամենը 12 իրանց մոտ ընդամենը 12 աշխատող են գերանցված, որը մենք այնտեղ սեղան ենք դրել, կենտրոն վար խնդրեմ նայեք։ Կենսեղանում կարող են մոտենալ բոլորը գերանցվեն, որ այդ աշխատանքի, բայց կաֆեներում գերանցված ապացուցող աշխատում են, մենք փորձենք իրենց օգնել եւ մնացած կաֆեներին անել։ Պարոն Նացականյան, անընդմեջ իրենք նշում են, որ պայմանագրերը խծվել են միակողմանի։ Ես անկեղծ ասած ճանոթ չեմ պայմանագրերի բովանդակությանը։ Եթե իրենք պատրաստ են եւ գնան նրա հետեւից, թե մենք մեր ճշտ ենք հասկանանք, ոնց է լինելու, որ 440,90,000-ով են անում, ասենք եթե ուզում էին միակողմանի խծվել, թե ասենք դա լիներ օրինակ քրեական գործերի։ Չէ, հիմա միակողմանի է լուծարված, թե չէ, հետո։ Այո, միակողմանի։ Իսկ դա իրավապահ մենք ունենք։ Ունեք իրավապահ։ Պարոն Սակայան, հիմնական բոլորի մոտ կետ կա, որ մենք կարող ենք մեկ ամիս շուտ ծանուցել եւ ազատել։ Արգենես, սա զբոսայգի է։ Ամենակարևոր բառը, վերջապես կարամ հանգիստ խոսանք, կարանք լսենք տնտեսարողների բողոքները, բայց սա զբոսայգի է։ Ինչի օպերան։ Եթե ես պետքա ես բացատրեմ, որ ես օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնի Թում Հովանես Թումանյանի արձանի մոտ, ես արձանների մոտ, ամենակարևոր տեղը լինենք, ավելի ինչ ասենք։ Բայց հարակից արածքը չի համանապակում, չէ՞, ես 2-3 սրճարաններով։ Այդ դեպքում երկար ստանդարտներ չեն գործում։ Արգելես, ի՞նչ է կարճ։ Որոշման տրամաբանությունն եմ ուզում հասկանալ։ Առաջարկություն, որոշման տրամաբանությունը աղեղաձև մաս կա։ Աղեղաձև, այսինքն եթե դուք նկատել եք, բաժանված է երկու մասի։ Մենք հնարություն ենք տալի մյուս մասով շարունակեն։ Մյուս մասով, որը մոտ է գտնվում հուշարձան օպերային եւ թանկբանին, ազատության հրապարակին, ընդամենը դա ենք ապամոնտաժում։ Եղավ, շնորհակալություն։ Ահա։ Դուք նոր դերից ապա մոնտաժում եք։
Մանուսն ես, աշխատում եմ Ապրիցիվո սրճարանում որպես մենեջեր։ Ես այստեղ եկել եմ, որպեսզի հայտարարեմ, որ մենք ունենք աշխատատեղեր, ոչ միայն մենք, նաև երևի բոլոր Կասկադի սրճարանները, քանի որ սեզոնը բացվում է արդեն ու հարկավոր են լինելու մատուցողներ, հարկավոր են լինելու հավաքարարներ, հյուրընկալներ, ու մենք ուզում ենք առաջարկենք այն մարդկանց, ովքեր որ աշխատանքից զրկվել են, աշխատատեղեր մոտենան Կասկադի սրճարաններում, ինձ թվում է հաստատ կընթառաջեն։ Գրանցվող մեր եղել են։ Մի հոգի գրանցվող եղել է, այո, Անի անունով աղջիկ 30 տարեկան, ես իրան ասեցի, որ վաղը մոտենան Ապրիցիվո սրճարան, ու մենք հարցազրույց կվերցնենք, կշփվենք Անիի հետ։ Ներկայացել է, թե որ սրճարանից է ինքը։ Չէ, չի ներկայացել, որ սրճարանից է, հուսամ վաղը կմոտենան Ապրիցիվով և մենք կշփվենք Անիի հետ։ Եթե բոլորը անխտիր կերպով բոլորը հանեն, կողմ եմ, եթե մի հատ պտի մնա, ուրեմն դեմ եմ, թո բոլորն էլ մնա։ Մեկ հատը մնում է, այսինքն դուք դեմ եք, որպեսզի դեմ եմ, հա, եթե արդեն կլինի կողմնապահություն, կամ էլ կաշառակերություն։ Շատ լավ, իսկ այն կարծիքների հետ համաձայն եք, որ օպերայի շենքին մոտ չպետք է լինեն զվարճանքի կենտրոններ։ Հա, համաձայն եմ, համաձայն, չպտի լինի, այո, չպտի լինի, որովհետև էսի ըզբոս այգի է, այն ծառերի տակը մի հատ նստարան չկա, որ օրվա, ասենք, կեսօրին գաս նստես, բոլոր նստարանները արևի տակ են, իսկ մարդիկ ցերեկնել են, չէ ուզում հանգստանան, իսկ ծառերի տակը մի հատ նստարան կգտնեք, չեք գտնի, բոլորն այս կողքերքը արևի տակ շարածա, որովհետև տեղ չկա այն ծառերի տակը, դրա համար էլ ես կողմ եմ, որ քանդեն, բայց բոլորը։ Հիմա ես ուզում եմ իմ թորնիկի կողմից, ու իմ կողմից, հատկապես իր կողմից, մեկել մյուս թորնիկից, որ հիմա դպրոցում աղջիկա, շնորհակալություն հայտնեմ մեր քաղաքապետին, մեր թաղապետին, որ ես գործը նախաձեռնել է, մեր քաղաքը գեղեցիկ քաղաքը, մեր քաղաքը Վենետիկյան ինչ-որ թաղամաս չի, պետք է մեր ժողովուրդը հասկանա, որ մեր արժեքները պետք է պաշտպանենք, ամենակարևորը։ Քաղաքը գեղեցիկ է իրենց մարդկանցով, իրեն շինություններով, ոչ թե այս այլանդակ ծառը, հենա, ծառին մարդիկ ձերբակալել են, ծառին ձերբակալել են, չեն թողում շնչ, հիմա ինչ անենք, այդպես ապրենք։ Գտնում եմ, որ ճիշտ է, Գորիկ ջան, մի տեղ էլ նայում ես, որ աշխատատեղերի ինչ-որ խնդիր անդեղ, բայց եթե սկսել են, պտի ոնց որ ասաց այդ ավարտին հասցնեն, եթե այդ հեղափոխությունն էլ սկսեցինք, ինչ-որ մի մասնիկ էլ հեղափոխության էս է, այդ ծրագրերի մեջ մտնում, ես հտենց եմ կարդում։ Կանաչապատման նշումա, որ կանաչապատվելու է, այսինքն ուրակ է սարքվելու, գոհացնում է այդ ծրագիրը ձեզ։ Այո, իհարկե, գոհացնում է, ինչ վատ կլինի, որ կանաչապատված լինի, չգիտեմ, իմ կարծիքով, որ ինձ թվում է, որ ճիշտ է դա։